Իդեալ համակարգը բացում է եվրոպական որակի եւ նրբագեղության դռները ձեր առաջ։ Հնարավորություն ընձեռելով ձեռք բերել եվրոպական արտադրողների լավագույն նմուշների նշված տեսականին մինչեւ 75% բացառիկ զեղչով։ Շարունակում ենք մեր թողարկումը, առաջին լրատվականի եթերում կրկին Մեհրաբյան օնլայնն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Միացյալ Նահանգների փոխնախագահի այցերը Երևան, Բաքու բավականին լայն դիապազոնով արձագանքի արժանացան Հայաստանի ներսում, սկսած ուղղակի արձանագրումից մինչև սյուրռեալիստական զարմանահրաշ արձագանքներ իր կոնսպիրոլոգիայի չափաբաժնով, իհարկե խնդիրն այն չէ, որ դնենք հատ-հատ քննարկենք, թե ով ինչ ասաց եւ ինչի համար, որովհետեւ իրավիճակը ավելի քան պարզ է, բայց փորձենք հասկանալ դեպքերի հետագա ընթացքը, մենք տեսնում ենք, որ այս ամենն ուղղակի սնանկացրել է գաղափարապես Հայաստանում եղած, այսպես ասենք, ռուսական ընդդիմությանը եւ իհարկե Մոսկվային էլ դրել ցնցումների մեջ։ Մենք տարբեր արձագանքներ ենք լսում Մարիա Զախարովայից բավականին այսպես են հեգնական այսպես խոսքեր, թե լավ դե այդ ինչ է, որ սկսած ատոմային ծրագրից, վերջացած RЖD-ի հետ կապված հարցերից, դա իսկ պարոն Շոյգուն էլ ամիսներով ձեն չանելուց հետո, այդ նույն Շոյգուն, որը ըստ իր հայտարարության փայլուն օպերացիա անցկացրեց Թուրքիայի հետ Լեռնային Ղարաբաղում, հիմա խոսում է այն մասին, որ մոդուլային ռեակտորը Հայաստանում դա Ռուսաստանի համար ազգային անվտանգության սպառնալիք է։ Ոչ ավել, ոչ պակաս։ Իդեպ դրա հետ կապված այսօր Հայաստանի վարչապետն էր, որ այդ տեղեկատվական տեխնոլոգիայի եւ տեխնիկական ոլորտի ինժեներական ոլորտի մասնագետների հետ հանդիպման ժամանակ էներգետիկայից էր խոսում եւ ասաց, որ այդ ռեակտորները արդեն գոյություն ունեն եւ հիմա ուղղակի լիցենզավորման process-ը շարունակվում, որից հետո արդեն Հայաստանը իր որոշումը կընդունի։ Բայց մյուս կողմից էլ հստակ է, որ Հայաստանի որոշումը վերջնական է, որ Հայաստանում հենց մոդուլային տիպի ատոմակայան պետք է կառուցվի եւ ոչ այլ տիպի։ Եվ այստեղ բնականաբար Միացյալ Նահանգներն ուղղակի բացարձակ եւ անվերապահ առաջատար են մնացած երկրների հետ համեմատած։ Հայաստանի ներսում էլ այս բոլոր քննարկումները ուզենք թե չուզենք տեղի են ունենում նախընտրական համատեքստում եւ թե մասնակիցները, թե պոտենցիալ մասնակիցները յուրովի դիրքավորվում են ըստ այդմ այս իրադարձություններով պայմանավորված process-ների նկատմամբ։ Փորձենք այս խայտաբղետ պատկերը հասկանալ եւ այդ նպատակով ես մի հարգարժան հյուր եմ հրավիրել մեր տաղավարում, սիրով ուզում եմ ներկայացնել, մեր հյուրն է իրավապաշտպան Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցը, բարով եք եկել պարոն Սաքունց, շնորհակալ եմ ձեզ նորից տեսնել, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Ողջույններս, պարոն Մեհրաբյան, ես էլ եմ շնորհակալ ձեր հրավերի համար եւ ուրախ եմ հերթական անգամ զրուցելու ձեր հետ։ Շնորհակալ եմ։ Վստահ եմ դուք ուշի-ուշով հետևում եք այս դեպքերի ընթացքին, հետևում եք նաեւ արձագանքներին այս լայն դիապազոնով, նախ ինչ տեղի ունեցավ ձեր գնահատականով եւ ինչ process է այս ամենին հետևում, այս ամենին ուղեկցում, ըստ ձեզ համեցեք։ Շնորհակալություն, տեսեք, եկեք արձանագրենք, որ օգոստոսի 8-ի համաձայնությունը
ըստ էության դե ֆակտո դերևս ոչ դե յուրե դե ֆակտո վերջ դրեց նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարությանը։ Բայց այս սուտ փաստերի արձանագրում ունի բովանդակային էական տարբերություն։ Մենք նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարության ժամանակ կամ այդ հայտարարության տրամաբանության շրջանակներում հիշում եք, մենք գտնում ենք անդադ լարվածության մեջ։ Լարված թվում էր թե այդ հայտարարությունը պետք է բերի այնպիսի խնդիրների լուծմանը, որոնք շարադրված էին, որ ընդհանուր կոնֆլիկտից հետո լարվածությունը նվազեցներ եւ մենք ապահովության ինչ-որ զգացում ունենայինք։ Իրական դա տեղի չունեցավ։ Ավելին օգոստոսի 8-ից հետո այդ ամբողջ այդ կուտակված էներգիան պարփվեց։ Սա առանցքային նշանակություն ունի հետագա իրադարձությունները նաև ԱՄՆ-ի փոխնախագահի այցը գնահատելու կամ հասկանալու տեսակետից։ Մյուս կողմից ցավսեն, որ դա երբեք չեմ թաքցել, խիստ վերապահում ունեմ, քննադատական վերաբերմունք ունեմ Թրամփի վարչակազմի քաղաքականության նկատմամբ, բայց որտեղ ինքը իր էությամբ ավտորիտար է, բայց խոսքը վերաբերում է Միացյալ Նահանգների նման պետությանը, որում նույն կոնգրեսը կարող է սահմանափակել նախագահի որոշակի գործողությունները, այսինքն գործ ունենք մի պետության հետ, որտեղ իշխանությունների տարանջատման փոխզսման սկզբունքը, որը գտնում է նույնպես բավական լուրջ մարտահրավերներ, բայց այնուհետև աշխատում է։ Պլյուս հասարակություն, պլյուս մամուլ, պլյուս Այո, այս ամեն ինչը իր բոլոր նույնից եմ կրկն խիստ քննադատելի դրսևորումների հետ, այն ամենը մենք գործ ունենք Միացյալ Նահանգների հետ որպես ժողովրդավարական պետության հետ։ Եվ դա փաստ է, որ օգոստոսի 8-ի առանցքում այդ Ադրբեջան-Հայաստան համաձայնության, որին հովանավորեց ըստ էության Միացյալ Նահանգների նախագահը իր բովանդակությամբ ցույց տվեց, որ դա իրականում աշխատող մեխանիզմ է այն տեսակետից, որ Հայաստանի Հանրապետության շահերից է բխում, որովհետև այն լարվածությունը, որի մեջ մենք գտնվում էինք Ղարաբաղյան 44-օրյա պատերազմի դրանից հետո, երբ որ գտնում ենք նոյեմբերի 9-ի երակոմ հայտարարության հովանավոր Ռուսաստանի Դաշնության ներքո, այդ դրանից դուրս եկանք։ Սա առանցքային է, պատահական չէ, որ մինչև կարծեմ 6-ի փոխնախագահի այցից հետո էլ թե այդ ժամանակ ռուսական Կրեմլի աղբյուրները կամ ավելի ճիշտ ներկայացուցիչները փորձում էին վերակենդանացնել երակոմ հայտարարություն, թե նա ոչ մեկը չի վերացրել, պետք է շարունակել եւ այլն։ Ակտուալ է, այո։ Այսինքն սա է հիմնական այն բազային, հա, հիմնարար նշանակություն ունեցող իրավիճակի փոփոխության համար այդ փաստերը։ Օգոստոսի 8-ն է այլևս հանդիսանում հետագա զարգացումների ուրեմն հիմքը։ Եվ այդ տրամաբանության տեսակետից Վենսը փոխնախագահի դեպ ես չեմ հիշում նման բացասական պաշտոնատարանց այցելում է տարածաշրջան, Հայաստան, Ադրբեջան եւ ձեռք են բերվում համաձայնություններ, որոնք օգոստոսի 8-ի համաձայնությունից հետո այն հայ-ամերիկյան երկկողմ համաձայնությունները իրականացման ուղղությամբ դարձնում է ավելի կոնկրետ թվերի տեսքով, պայմանավորվածության տեսքով։ Պարզ է, որ նոյեմբերի 9-ի երակոմ հայտարարության ջատագովները, հանձնես Ռուսաստանի Դաշնության շահերի պաշտպանները, խիստ մտահոգված են, որ այլևս դա որևէ էական թե արտաքին քաղաքական, հա, թե ներքին քաղաքական, թե տնտեսական, թե տարածաշրջանի ցանկացած չափումներով որևէ այլևս նշանակություն չունի։ Գծվել է մի կողմ։
Եվ նոյեմբերի 9-ի երակոմ հայտարարության ջատագովներ շատ են մտահոգված, հավաքական այսպես կոչված, ամենատարբեր դրսևորումներով։ Իհեճուկս Լավրովի Դե համ ակտուալ չի, համ էլ իրենք ակտուալ չեն։ Դե տեսեք, հիմա ինչ պետք է անել, այդ մտահոգությունները, որ դա բանը թարգմանությունը այսպես չէր, այնպես էր եւ այլն, արդեն դուք հիշատակեցիք այդ ատոմային էլեկտրոկայանի հետ կապված վերջի արդեն այսօրվա Շոյգուի հայտարարությունը կապշում ես, որ ողջամտություն ասեմ, թե իրական իրատեսություն ասեմ, թե իրականության մեջ լինելու այդ ընդհանրապես որևէ կարողություն, ասենք այդ մարդիկ ընդհանրապես արգումենտ չունեն արդեն ասելու, որևէ ռեալ ողջամիտ փաստարկ չունեն ներկայացնելու, միայն ուզում են։ Ինչ են ուզում, որպեսզի հայ-ամերիկյան ռազմավարական համագործակցությունը չշարունակվի, որպեսզի Միացյալ Նահանգները չդառնան դոմինանտ տարածաշրջանում, բայց դա չէ իրանց դոմինանտությունը, այլ շուտ նրանք խիստ մտահոգված են Կրեմլի դոմինանտության վերացման, որովհետև միշտ դա է եղել իրենց քաղաքական հենարանը, այսպես կոչված բանը, հովանոցը, որին հղում անելով հնարավորություն են ունեցել իշխանություն ձևավորել, իշխանություն իրականացնել, եւ ընդհանրապես որպես քաղաքական միավոր, երբ որ հանում ես իրանց տակից այդ բազիսը, կապ չունի ձևակերպումները, Կրեմլը հանում ես, տարանջատում ես, դառնում են ընդհանրապես ամիոբիա, նույնիսկ ամիոբիայի բնույթի չեն լինում, ընդհանրապես վերանում են, հա, փուչիկը պայթում է։ Եվ բնականաբար պետք է ամեն կերպ փորձեն նսեմացնեն պայմանավորվածությունների այդ տրամաբանությունը մոռացության տալով, որ ոչ թե պայմանավորվածությունները, այլ պայմանագրերը թղթի վրա ստորագրված պայմանագրերը հայ-ռուսական ընդհանրապես չեն աշխատել։ Չաշխատող պայմանագրերը ավելի են կարևորում, որոնք ոչ թե միայն չեն աշխատել, ողբերգությունների հետևանք պատճառ են հանդիսացել, քան դեռևս չստորագրված պայմանագրային ուժի, բայց համաձայնությունների մակարդակով, հայտարարությունների մակարդակով, որոնք արդեն արդյունք են ցույց տալիս։ Այսինքն սա ակնհայտ այն իրավիճակի փոփոխության եւ դրան ուղղորդած կամ դրան բերած գործոնների անտեսում փոխարենը անընդհատ պահպանել դեստրուկտիվ գործոնների գերակայությունը, որոնք արդեն ավելևս անելիք չունեն։ Եվ այստեղ իհարկե մենք հարցեր ունենք, ինչպես միշտ Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Թե ինչպես ենք դիմագրավելու հայ-ամերիկյան ռազմավարական համագործակցության ուղղված, ձևավորման ուղղված գումարած Եվրոմիություն Հայաստան ռազմավարական նոր օրակարգի դա էլ է թիրախավորվում։ Դե բնական այս ոնց ենք դրանց իրականացում ինստիտուցիոնալ մակարդակով նյութականացման կառուցվածքային ֆինանսական եւ այլն դարձնելու հողի վրա, հա, որպես իրողություն տարբեր այո, այդ ռիսկերից, որովհետև ակնհայտ է, որ տեսեք, Ռուսաստանի երկաթուղային այդ տնտեսությունը վնասով է աշխատում։ Սա փաստ իրենք են ասել, որ մենք վնասով ենք աշխատում։ Նույնիսկ այդ անցքի չափը գիտենք, մոտ 40 միլիարդ դոլար։ Հիմա ոնց ենք այստեղ մի քիչ տրամաբանությունն է արդեն բանան, ոնց ենք մենք կամ ինչի հիման վրա եք դուք դիմում Ռուսաստանի երկաթուղուն։ Իդեպ այսօր ասացին, որ դրանք այդ երկու այդ կապակցող հատվածները ոնց որ թե ռուսները այն Գյումրի ախուրիկ եւ երաս սադարակ հատվածները, բայց ձայն չկա Իջևան Ղազախի մասին։
երբ որ կարծեմ փոխվարչապետն էր, թե փոխարտգործնախարար Ռուսաստանի ասում էր, որ ինչ էլ կառուցվի ռուսական երկաթուղուն է պատկանալու, որովհետև մինչև 2030 թիվը, բայց ինչ եք կառուցել։ Ձեր ասած, այսինքն Հայաստանի երկաթուղային ենթակառուցվածքը, այդ ամբողջ տնտեսությունը միայն մեղրի հատվածով էր, որը չկա։ Ճիշտ եք հիշատակում, Ղազախ Իջևան հատվածը, այնտեղ ձեզ հետաքրքրող բան չկա, կամ եղած արդեն երկաթուղային տրանսպորտի վերականգնումը։ Եվ ընդհանրապես եկեք չմանանանք ընդամենը մի խնդիր։ Երբ է Հայաստանի Հանրապետության կառավարությունը աուդիտի ենթարկելու, թե ռուսական երկաթուղուն, կոնցեսիոն կառավարման հանձնված հայկական երկաթուղում ինչքան ներդրումներ են կատարել, Եվ ուր են։ Եվ ինչով են դա Չէ, ոչ թե թղթով ինչքան, այլ համել ցույց տան, ուր է։ Թող խնդիր, գումար, արդյունք, հա, շատ բարձր։ Խնդիր, գումար, արդյունք այդ բանով ցույց տան։ Վերջինաշով կարող է Հայաստանի Հանրապետության տարածքում, եթե մենք խոսում ենք ինքնիշխանության, իրավազորության մասին, սա չի մտնում Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության իրավազորության ներքո հարց։ Սեփականությունն է։ Նրանք ընդհանրապես կառավարիչներն են։ Մեր սեփականությունը հանձնել ենք։ Մենք չենք հանձնել այդ ժամանակվա իշխանությունը հանձնել է վարձակալության թե օգտագործման թե կառավարման։ Եվ այդ քո գույքը կառավարել են, եւ հիմա քո գույքի կառավարման արդյունքները վերջնաշով ինչ-որ մեկը պետք է պահանջի։ Պարոն Սարգսյան, առանց աուդիտի մենք կարող ենք փաստել մի շատ պարզ եւ դառը ճշմարտություն։ Այն որ 2008 թվականից պարոն Ռոբերտ Քոչարյանի մի գրչի հարվածով հենց փետրվարի մարտի 1-ից հաշված օրեր առաջ երբ երկաթուղին հանձնվեց Ռուսաստանի այսպես կոչված կառավարման եւ կառավարվեց այնուհետև 18 տարի մեր տարածաշրջանի ամենահետամնաց երկաթուղային ցանցը Հայաստանն է առանց աուդիտի ահա եւ արդյունքը ինչ են տեսեք այստեղ մենք պետք է շատ բարձ հասկանանք որ Ռուսաստանը այն պետությունը չի ցավոք որը տեխնոլոգիաների տնտեսության զարգացման ռեսուրսների կառավարման, հա, արդյունավետ կառավարման, հաշվետու, թափանցիկ կառավարման, ոչ կոռուպցիոն կառավարման համար կարող օրինակ լինել։ Եվ պարզ է, որ նրա համար ցանկացած ներկայություն ունի բացարձակապես միայն մեկ նպատակ՝ հպատակեցնելու։ Չէ, շահեր կան, այնպես չէ որ Միացյալ Նահանգները իր շահեր չունի, դա մոտ 76%, բայց փոխադարձ շահ հասկացողությունը Ռուսաստանի դեպքում գոյություն չունի եւ նա ակնհայտ է որ շատ վատ է ընդունում շատ վատ դիվանագիտական այդ ձևակերպումների տակ հենց այդ անհանգստությունն է որ ինքը որպես գործոն այլևս նշանակություն չունի եւ չունեն եւ փորձում է անպայման մնալ ջրի վրա, հա։ Այս պարագայում նրա մասնակցության որևէ բանի կառուցումը ունի միայն մի բան՝ խաթարելու այդ ռազմավարական զարգացման պլանները կամ ծրագրերը։ Այսինքն եթե այստեղ երբ որ Հայաստանի կառավարության առաջարկում է, սա կարող է եւ պետք է ընդհանրապես որ այդ մոնստր պետությունը հանկարծ շատ չհուզվի, որովհետեւ մենք տեսնում ենք թե իր կայսերապաշտական այդ նկարտումները ինչ դրսևորումներ են ունենում եւ ռիսկի տակ չէ, այսինքն ռիսկերի կառավարման անհրաժեշտությունը կա, բայց մյուս կողմից էլ բարձր որ Կրեմլը միայն կառուցելով չի բավարարվելու, ինքը անպայման մասնաբաժին է ուզում, որը չկա այդ մասնաբաժինը, ինչա ամերիկացիներն են իրենց 76%-ի մասնաբաժին տալու կամ Հայաստանը։ Իհարկե, եթե կհիշեք Հայ Գազպրոմի, չէ, այդ փաթի մասնաբաժին աշճանաբար վաճառեցին գազի, օգտագործված գազի դիմաց։ Այդ մեխանիզմը արդեն իրանք տեսել են որ 20% էր մնացել, դա տարան պրծանք։ Այսինքն հիմա անունը կա, անունը չկա։ Եթե իրանք մտածում են որ այդ մեխանիզմով կարող են եւ մեծ հավանական եմ համարում որ հենց այդ մեխանիզմն պատկերացնում որ դրթեն ստիպեն, հա, որպեսզի Հայաստանը դե Ամերիկայի Միացյալ Նահանգներին դժվար թե կարողանան համոզեն որ իր մասնաբաժնից
թեկուզ մի 10% բան։ Մնում է Հայաստան այդ 24-ը։ Այդ դա են բան շատ համարում։ Դեռ պայմանավորվածության մակարդակում, որ դեռ պետք է իրականանա, այստեղ է խնդիրը։ Եվ դրա համար իհարկե Հայաստանի կառավարությունը բավական լուրջ անելիք ունի։ Այդ 24%-ը զուտ Հայաստանի մասնակցության մասին չի, դա ինքնիշխանության կարևոր երաշխիքներից մեկը, որ մենք կորցրել ենք ռուսական ուրեմն Գազպրոմի հետ, հայ Գազպրոմի ուրեմն այդ փաթեթը, ինչու ոչ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի մեջ, որ մասնաբաժին ունեն ռուսական ինչի մարդ պետք է ունենան ժամանակին, որ տրվել է։ Պատժամիջոցների տակ մարդիկ են, ոչ միայն դա, անհատական։ Գիտեք, երբ որ Հայաստանի կառավարությանը տրվեց մասնաբաժին, որի մասին մենք չիմացանք, թե ինչպես դա ստացվեց, հարցը դա չէ։ Բայց դու պատասխանատվություն ես կրում քո մյուս բաժնետերի հետ այդ կոմբինատի կառավարման հետ կապված հարցերով։ Հիմա քո հումքը օգտագործում են տնտեսությանը, որն է օգուտը։ Այսինքն որն է քո տնտեսական շահը։ Ես այդ հայ-ամերիկյան տրիպի տնտեսական շահը շատ հստակ է։ 26%։ Ոչ միայն 26-ի մասին է խոսքը, այստեղ կա անվտանգային կոմպոնենտը, քաղաքական կոմպոնենտը, տարածաշրջանային եւ ընդհանրապես միջազգային, բայց նրանց ներկայության կամ նրանց մասնակցության այդ չափումների վերաբերյալ քանի տեղ ինչ որ բան կարած գրես անվտանգային ոչ, բացի սպառնալիքից ոչ մի երաշխիք, որտեղ բուն անվտանգային փաստաթղթերով նշանակություն չունեցան։ Այնպես որ այստեղ միանշանակ է, որ Վենսի ԱՄՆ-ի փոխնախագահի, իդեպ ես մի անգամ պարոն Մեհրաբյան հիշում եք ասեցի, սա եզակի օրինակ է, երբ Երակոմ համաձայնությունը ապրիլի 5-ի Փաշինյան ԱՄՆ-ի պետքարտուղար եւ Եվրոմիության, ներկայացուցիչ ադմինիստրացիայի փոփոխությունից հետո տրամաբանորեն շարունակվեց։ Փոխվեց ադմինիստրացիան, դարձավ ուրեմն դեմոկրատականից հանրապետական, բայց մոտեցումը վերաբերմունքը նույնն է մնացել։ Այս շարունակականությունը շատ կարևոր երաշխիքը եւ ժառանգական եւ կանխատեսելիության տեսակետից, որը մենք ռուսական կամ Կրեմլի հետ կապված չունենք, որտեղ կա այն կանխատեսելիությունը, որ հրամցնում էին որպես կանխատեսելի, որ իբր անվտանգության երաշխավոր եւ այլն, եւ որի վրա էին կառուցում իրենց ամբողջ քաղաքական կապիտալը, Կրեմլի ներկայացուցիչները Հայաստանում, առաջին լուրջ հարվածը ստացավ 2016 թվականին, ապրիլյան քարոզիա պատերազմում, հենց փաստով, հենց իրանց Եվ դրա մասին աշխատում են մոռացության տալ, բայց ինչի եք մոռացության տալիս։ Բայց այդքան որ երաշխավոր էր ու դրանով էր պայմանավորված։ Այդ ո՞նց եղավ որ բանը Քարորյան եղավ։ Իհարկե այդտեղ մենք ունենք քննադատական խոսք, որ նոր իշխանությունը 2018 թվականին այդ տրամաբանության մեջ սկսեց, եթե հիշում եք։ Ու որը որևէ հիմնավորում չուներ, որտեղ առնվազն գոնե 2016 թվականի ապրիլյանի փորձը պետքա փաստավել ճիշտ, պետքա հուշել, որ ակնկալել իմաստ չունի, հիմնավորում չունի։ Վենսի այցը փոխնախագահ ամեն փոխնախագահի այցը իր նշանակությամբ եկավ ամրապնդելու, որ այո Հայաստանի Հանրապետությունը ԱՄՆ-ի Միացյալ Նահանգների ռազմավարական գործընկեր է։ Եվ արդյունքներն էլ ուրեմն լարվածության թուլացման եւ ստիպեցին, որ Ադրբեջանը այո հռետորաբանությունը դեռ լակա Ադրբեջանում, Արևմտյան Ադրբեջան, մեր ուրեմն ազգությամբ հայերի նկատմամբ այդ ապօրինի դատավարությունը, բայց պարզ է, որ Ադրբեջանի ռեժիմը Իլհամ Ալիևը եթե կարող է իրեն թույլ տալ Կրեմլի հետ այլ կերպ խոսար, նման պահվածք չունի Միացյալ Նահանգների վարչակազմի հետ վերջին հաշվով։ Հիմա այստեղ հարց հռետորական ով է իսկական իրական անվտանգության երաշխավորը։ Այո։ Ով։ Սա այնքան պարզ հարց է, այնքան պարզ փաստ է, որ ինչ ձևով ուզում եք թարգմանության բառերի ոչ ճիշտ թարգմանության, թե չգիտեմ մտածածին, որ չէ ներդրում չի, թույլատրությունն է եւ այլն, այդ ամեն ինչը
երբ որ դուք խոսում եք դրա մասին, արդեն դա ծաղելի է դառնում, որովհետև բում փաստը, որ լարվածությունը նվազել է, որ ենթարկվում է, ստիպված է հաշվի նստել։ Իհարկե։ Եվ Հայաստանում մենք իրապես լարվածության մեջ չենք, որ կարող են հարձակվել, հա։ Եվ նաև շունչ քաշելու ժամանակ ենք ունենամ։ Շունչ քաշելու ոչ թե գոյությունը պահպանելու, այլ շունչ քաշելու հզորությունները ավելացնելու։ Այնպեսի առաջարկություն են ասում, ատոմային էլեկտրակայան բան, մոդուլային բանը վտանգավոր է։ Լսեք։ Այո, ոչ թե մոդուլայինը վտանգավոր է ինքնին, որ ամերիկյան ատոմակայանն է, այլ որ ձեր միջուկային էներգիայի Հայաստանի խաղաղ միջուկային էներգիայի այդ մոնոպոլ վիճակը վերանում է, որտեղ պատկերացնում եք, չէ՞, այդ մոդուլային ատոմակայանը դա եւ տեխնոլոգիա է մեկ, որը իր հետ պետք է բերի մասնագետների նոր ցանկի ուրեմն ավելացում, թվի ավելացում, դա նաեւ ռազմավարական անվտանգային նշանակություն ունի, որտեղ այդտեղ միջուկային վառելիքի մատակարարման հարցն է լուծվում, պարզ չի, որ ամերիկյան մոդուլային ատոմակայանի համար միջուկային վառելիքը Ռուսաստանից չի գալու։ Դե բնական է։ Ավելին այդ օգտագործված միջուկային վառելիքի պահեստավորման հարցերն են, որ Ռուսաստանի հետ չեն, չէ՞, բան անելու, լուծելու։ Այսինքն Ռուսաստանը իր մոնոպոլ անվերահսկելի դիրքը Հայաստանի Հանրապետություն կորցնում է։ Այդ դրանից եք դուք մտահոգված։ Դա է ձեր երկրաշարժի բում պատճառը, որի մասին հողում եք կատարում, իբր թե բա երկրաշարժի գոտու եւ այլն եւ այլն։ Ախմախություն ուղղակի։ Շատ են մտահոգված ռուսները եւ նրանց պատակները, որ թե կայսրության ազդեցությունն է նվազում եւ թե կայսրության ներկայացուցիչների քաղաքական կապիտալն է զրոացվում։ Իդեպ այսօր Telegram ալիքներից մեկն էլ լավ գրել էր, որ հենա ձեր տեխնոլոգիայով ատոմակայանը առանց երկրաշարժի Չեռնոբիլը տեսակ ինչ եղավ, հա։ Նենց որ ավել պակաս մի խոսացեք էլի։ Ես դա համարում եմ ավելի շուտ բոլոր դեպքերում այդ մակարդակի մարդկանց խոսույթները որակում են որպես սպառնալիք։ Կարող են հիմար արտահայտություններն անեն, ամենամտածածին, ընդ որում գիտակցաբար հիմարություններ դուրս տան եւ այլն։ Բայց շատ ավելի լուրջ են Բնականաբար գիտակցաբար։ Բայց դրանք ընդհանրապես մեկ բանն են, նպատակ ունեն զգուշացնել, որ վախեցնել, զգուշացնել, պարալիզացնել ձեր կամքը։ Այո, սա է ամբողջը եւ գիտեք ինչ դիշնա բանանում, ուղղակի ապշեցնում։ Եվ որ նման խոսույթները հիմք են հանդիսանում որոշ քաղաքական ուժերի համար, իրենց ներքաղաքական, ներխմբային շահերը առաջ տանելու համար։ Այսինքն քո պետությանը որպես ինքնիշխան պետություն սպառնում են, եւ այդ սպառնալիքի հիման վրա դու փորձում ես կառուցել քո քաղաքական կապիտալը երկրի ներսում հանուն իշխանության։ Սա է ամենամեծ ապշեցումը։ Մի բան էլ է զարմացնում, պարոն Սաքունց, երբ նայում եք ուղղակի լրահոսը, հա, որի ֆոնին այս Շոյգուներով, Զախարովաներով եւ այլն մտահոգվում են Հայաստանից, Վենսից, Թրիփից, մեկից, մյուսից, մենք տեսնում ենք մենակ 3 չառաջի օրը այսօր ասենք ռազմավարական նշանակության զինապահեստ են պայթացնում ուկրաինացիները 1800 կիլոմետր հեռավորության վրա Կոմիի հանրապետությունում առանցքային նավթագործարան է տրակում եւ դադարում աշխատանքը Starlink-ը անջատում են ու հիմա ուկրաինական զորքերը անցել են հակահարձակման այս մարդկանց տրիփ է հետաքրքրում սենց ուղղակի այս ամենը ոնց ասեմ Եթե նկարիչ լինի, ապա միայն Սալվադոր Դալին կարող է, էլի, սյուրռեալիզմը սենց պատկերացնել։ Սա աբսուրդ է ուղղակի։ Տեսեք, եկեք մի քիչ համարձակվենք եւ փորձենք իհարկե դա շատ ամշնոր հակազբաղմունք, հականխատեսում առումով։
Ռուսաստանի Դաշնությունը որպես պետություն ինքը բավական լուրջ վտանգի մեջ է գտնում հենց ինքը։ Էգզիստենցիալ առումով, այո։ Ինքը հարց է գոյություն ունենալու արդյոք թե ոչ։ Դե։ Փաստ է, որ պաշտոնական 140 միլիոնանոց այդ պետությունը, որ համարում էր աշխարհի, չգիտեմ, երկրորդ հզոր բանակ ունեցողը, 40 միլիոնանոց Ուկրաինայի հետ 4 տարի ագրեսիա արել ու չի կարողանում գրավել, հա, թվում էր թե պետք է այս ինչա մի քանի օրվա ընթացքում տեխնոլոգիապես հետամնաց միայն հիմքային ռեսուրսների վրա եւ ընդհանրապես ինքը այդ պետությունը իրապես իր ղեկավարների այդ ագրեսիվ հակամարտկային քաղաքականության հետևանքով ձախողված է եւ այստեղ խնդիրը չգիտեմ ինչի վրա են հույս դրել մի հատ ուշադրություն մի հատ այս նախորդ հարցին էլ ուշադրություն դարձնենք պարոն Երեբյան շատ քիչ եմ հիշում եք Հայաստանի ատոմային էլեկտրակայանի հետ կապված մտահոգություններ էին արտահայտում ժամանակ առ ժամանակ Թուրքիայում, Ադրբեջան, պահանջում էին փակել ու դրանից հետո գալիս է ատոմային էլեկտրակայան եւ հիմա մտահոգություն է հայտնում Ռուսաստանը։ Այո, Ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջանը, խնդիրը չունեն, այո։ Այդ դեպքում երբ որ Ռուսաստանը ոչ մի անգամ Հայաստանի ատոմականի փակման հետ կապված ոչ թե պաշտոնական հայտարարություն չի արել։ Որպես հակադարձում այդ հարևան պետությունների պահանջների, չէ՞։ Հիմա դեռ խոստման մակարդակի վրա է, դեռ լավ չեն կառուցել, բայց արդեն այդ ուղղությամբ են գնում, որևէ մտահոգություն, բայց ինչ չես կացանք, ես մոդուլային ատոմակայան է կառուցում, պետքա Թուրքիայից էլ չէ բանանային։ Այսինքն տարբերությունը հասկանում եք, որ այդ շմակայանը, որ Ռուսաստանն է անհանգստանում, Հայաստանը շատ է անհանգստանում։ Դուք ձեր մասին անհանգստացեք։ Հայաստանի մասին ինչքան քիչ մտածեք, այնքան մեզ համար լավ է։ Դուք չի հասկանում եք ինչքան պետք չի մտահոգվել մեր մասին։ Մենք մեր մասին ի վերջո ինքներս ենք սկսում մտահոգվել։ Հայաստանի կառավարիչները որպես կանոն մտահոգվում են, որ հանկարծ Կրեմլում չմտահոգվեն։ Հիմա երբ որ արդեն սկսել ենք մենք մտահոգվել մեր խնդիրներով ու Կրեմլը ասում է թե չէ, ես շատ մտահոգիչ եմ։ Սա ասում են, չէ, մատ Կրեմլը մտահոգության շրջանակներում տեղավորվեք։ Դուք ով եք, որ ինքնուրույն մտահոգվում եք, համ Կրեմլն է ասում, համ այդ Կրեմլի ներկայացուցիչները Հայաստանում, հա, սա շատ ունիկալ է։ Իսկ այո, ցավոք սրտի Ուկրաինան նաև մեր համար է։ Եվ պատկերացնում եք Ուկրաինայում ճակատամարտը, պատերազմը ոչ միայն Ուկրաինայի համար, ոչ միայն Եվրոպայի համար, այլ ամբողջ իրապես հետ խորհրդային տարածաշրջանի համար է եւ մեր համար է։ Այո։ Եվ այստեղ չհասկանալ տարական մի բան, որ այդ մոնստրը, որը ողբերգությունն էր համարում ու որակում խորհրդային միության փլուզումը, փորձում է եվրասիական այդ իր տարածաշրջան մասնությունը վերականգնի ու դրա համար ոչ տեխնոլոգիա, ոչ ֆինանսներ, ոչ տնտեսություն, ոչ գիտելիք, ոչ կրթություն եւ այլն, միայն ֆիզիկական ուժն է պատկերացնում ու ռազմական ուժը, ավերածությունները։ Մտածում են, որ ընդհանրենք ընտրողական մոտեցում է։ Դա մար սվո էին ասում։ Սահմանափակ ռազմական գործողություն նաեւ Հայաստանի նկատմամբ, որտեղ ասում են պետքա բանը ենթարկվի։ Այսինքն այստեղ մենք շատ պարզ է եւ հիմա առաջիկա այս ընտրությունների ժամանակ իհարկե իրապես դա ավելի շուտ եմ ասի, ճակատագրականը Հայաստանի հետագայի համար, որպես ինքնիշխան պետություն։ Որոշիչ նշանակություն ունի այդ հանգամանքը։ Եվ այստեղ իհարկե պետության ինքնիշխանության նկատմամբ ցանկացած ոտնձգություն ժողովրդավարական պետության անվտանգության ապահովման տեսակետից պետք է օրենքով կասեցվի։ Ես հստակ ասեմ։ Պարոն Սարգսյան, հենց Վենսի այցից անմիջապես հետո հաջորդ օրն էր, եթե չեմ սխալվում, վարչապետ Նիկոլ Փաշինյանը մոտ 1 ժամանոց հարցազրույց տվեց հանրային հեռուստաընկերությանը եւ մի ուշագրավ բան ասաց, որ մենք չենք պատրաստվում կռիվ անել ռուսների հետ։ Լեզվակռիվ կամ իրականում, հա, ասենք բառս ամբողջական իմաստով կռիվ, չէ, բայց նաև մենք առաջնորդվելու ենք Հայաստանի շահերով։
Հիմա Հայաստանի շահերով առաջնորդվելը այստեղ ոնց որ խզում կա, էլի։ Հայաստանի շահերով այո մենք պետք է առաջնորդվենք, ուստեղ ես լիովին համաձայն եմ վարչապետի ասածի հետ, բայց Հայաստանի ցանկացած քայլ Հայաստանի շահերին համահունչ Ռուսաստանն ընկալում է որպես, չգիտեմ, վիրավորանք, ռուսաֆոբիա, Ռուսաստանի շահերին դեմ, ոնց էր Լավրովն ասում, մեր ցավոտ կետը սեղմելուն, այսինքն որ մեզ ցավեցնեն, եւ այլն, ու նման այսպես հիվանդագին կլինիկական ինչ-որ արձագանքեր։ Հիմա մենք ինչ անենք։ Վարչապետն ասում է, մենք շարունակելու ենք առաջնորդվել Հայաստանի շահերով, հա, բայց այս ոռնոցներն էլ չեն կատարվելու։ Ոռնոցները չեն էական, ոռնոցները միշտ են լինելու ոռնոցները։ Եղել են կան, խնդիրը այդ ոռնոցների մեջ չի։ Խնդիրը եւ լուրջ մտահոգիչ հարցն անում է, որ այդ ոռնոցները չդառնան գործողություններ։ Սա շատ ավելի կարևոր է եւ եթե Նիկոլ Փաշինյանը չասերել, այդ որ խելահեղնա, որ փորձի կռիվանի Ռուսաստանի Դաշնության հետ։ Ով է ուզում։ Մենք չենք ուզում։ Ուկրաինան ուզում էր Ռուսաստանի հետ կռիվանի։ Իհարկե ոչ։ Կամ այդ ով է ընդհանրապես մտքում անցկացնում, որ Ռուսաստանի հետ կռիվանի։ Ոչ մեկը, բայց բոլորն ուզում են ազատվել ռուսական գերիշխանությունից։ Սա փաստ է։ Այստեղ է որ այդ ձեր ասած ցավոտ կետը իրանց համար ցավոտ է, երբ որ փորձում ես ազատվել Ռուսաստանի գերիշխանությունից։ Հայաստանի նկատմամբ, ինչպես Ուկրաինայի նկատմամբ, Կրեմլը իր գերիշխանությունը կորցնելը համարում է շատ ցավոտ։ Սա պարզ է։ Հիմա չի կարող Հայաստանի շահը եւ փոքր պետության շահը, որը փորձում է ազատագրվել Կրեմլի գերիշխանությունից, համընկնի այդ գերիշխանության տերության շահի հետ, որովհետեւ դա գերիշխանության բանը ամրապնդման կամ գերիշխանության շահերն են։ Չի կարող տրամաբանուին իրանք հակասող են, չի կարող լինել եւ ընդհանրապես որևիցե փոքր պետություն այդ կայսրության ենթակա չի կարող ունենալ շահ Ռուսաստանի տեսակետից, Կրեմլի տեսակետից, ասում դուք ով եք որ ընդհանրապես շահ ունենաք։ Ձեր շահերը ես եմ որոշելու, հա, շատ բարձ։ Հիմա այդպես մի չէ, գիտեք, մենք էլ շահ ունենք, ասում եմ դուք ցավոտ հարցեր եք բարձրացնում, ի՞նչ նշանակում շահեր ունեք։ Հենց դու շահ ունես, իմ մոտ ցավ է։ Հա, ցավ առաջ, որովհետև ինքը գիտի որ մի բան, ինքը իր եւ սա պարզ է, սա ռուսերեն դու ասում ես իմպերսկое մշլենիչ, չէ՞, կայսերական մտածողության բնորոշ դրսևորումներ են։ Հիմա դու պետք է ցույց տաս, որ այդ կայսերական մտածողությունը Հայաստանի վրա չի տարածվում։ Ինչպես, էզևի քայլելով։ Բայց մյուս կողմից էլ դու չպետք է թույլ տաս այնպիսի բաց թողումներ, մեղմ ասած, որ այդ կայսերական մտածողության դրսևորումները կամ դրանց իրականացման ուղղությամբ քայլերը հիմքեր ունենան քո պետությունում։ Դա կլինի քաղաքական ուժեր, դա կլինի, չգիտեմ, քո ներքին կառավարություն, որտեղ մի բան ասեմ էլի, պարոն Միրոյան, ընդհանրապես կայսրությունների հիմնական գործիքը, որ նրանք հոմենակ բանը չի, ասպատակությունը չի եղել։ Եղել է առնելը, կոռուպցիան։ Չէ, լավագույն դեպքում վերցնում էին այդ ազգի ներկայացուցիչներին եւ նրանցից նշանակում բան, գուբերնատոր կամ բան, նամեստիկ, չէ՞ իրանց։ Այսինքն ես ուզում եմ ասեմ, որ ասելը մի բան է, դրա դրսևորման հնարավորությունների թույլ տալը մեկ այլ բան, բայց որ դու ունես ռուսական բազա, փաստ է։ Եվ հիմա հայ-թուրքական իրապես սահմանի ես միշտ եմ ասել, մենք ունենք ոչ թե հայ-թուրքական, այլ ռուս-թուրքական սահման։ Չկա հայ-թուրքական սահման։ Այդ սահմանը խորհրդային միության փլուզումից հետո շարունակել է մնալ
Իսկ առաջ խորհրդային միություն թուրքական սահմանը, հետո նրա իրավահաջորդի Ռուսաստան, Թուրքիայի սահմաններ, դեռ Հայաստանը սահման չունի Թուրքիայի հետ։ Չէ, քարտեզի գծին մասին չի։ Իրական, որ դու քո սահմանը, պետական սահման չունի։ Դա սահմանը քո ձեռքին չի, հա։ Բայց դա ունես դա։ Սա պետք է սրանից ազատագրել, այսինքն ռուսական բազան ունես, հայկական երկաթուղու կոնցեսիոն կառավարումը ունես, սահմանապահ ծառայությունները ունես։ Սրանք ինքը մտահոգում որ այս ամեն ինչը կկորցնի, որովհետև հնարավոր չի, լավ sense ասենք, ոնց եք պատկերացնում երկու տարբեր անվտանգային տրամագծով իրար հակասող անվտանգային համակարգի միաժամանակ ներկայություն։ Եվ այստեղ, երբ որ շատերն ասում են, բա Հայաստանը փորձում են դարձնել աշխարհաքաղաքական հակամարտության տարածք, նման տեսակետներ արտահայտողը հանդիսանում է ռուսական Հայաստանը որպես ռուսական հպատակության թեզի կամ այդ սկզբունքի պաշտպանողը։ Ոչ թե մտահոգվում է, որ բանը Հայաստանի եւ նրա քաղաքացիների զարգացման տեսակետից շահագրգիռ պետք է ասի ինչքան շուտ այս ռուսական ներկայությունը ռազմական եւ այլն ներկայությունը զրոացվի, ինքան մեր շահն է։ Բայց դու դրա մասին չես խոսում, ասում ես ինչի են ամերիկացիները գալիս այդտեղ։ Բա որ ռուսները եկել են քեզ օգուտը ո՞րն է եղել, բացի քո իշխանությունը ունենալուց կամ քո նմանների կողմից իշխանությունը ունենալուց։ Բացի ո՞րն է օգուտ եղել Հայաստանի, ո՞րն է ցույց տվեք։ Բացի վնասից ի՞նչ է եղել Ռուսաստանի ներկայությունը, Կրեմլի ներկայությունը Հայաստան։ Բացի վնասից ի՞նչ է տվել։ Չկա այդպիսի բան, որ բերեք ասեք օգուտ է։ Իրենք էլ ասում են հետևյալը, դուք ինչու եք համագործակցում արևմուտքի հետ։ Բայց այդ թրիփը, որը հայ-ամերիկյան պրոյեկտ է, ուրեմն պետք է պայմաններ ապահովեք, որ մենք համագործակցենք արևմուտքի հետ ձեր միջոցով։ Հիմա դա Հայաստանը այսինքն մենք կրակն ենք ընկել, հա, Հայաստանը բան չի։ Ուզելիքի ձեռքը էլի։ Հայաստանը արևելյան բազար չի եւ շուկա չի, որ իրար հետ ստեղ առևտուր անեն։ Հա, պետություն է, որը ունի իրապես եւ պետքա ձևակերպի իր հստակ շահերը ու ձևակերպման process-ի ընթացքում։ Թե ինչ է ուզում եւ ինչ չի ուզում ի վերջո։ Դա որոշվել է Երևանում եւ ոչ թե Մոսկվայում կամ Բրյուսելում կամ Վաշինգտոնում։ Բացառապես։ Հա, սա է հիմնական։ Եթե դուք այդ բանի կողմնակից եք, իսկ դուրս է գալիս այդ մոտեցումը ոչ թե այն բանի այդ թեզի կողմնակից են, որ Երևանում պետքա որոշվի Հայաստանի շահերը, այլ Մոսկվայում կամ Վաշինգտոնում, իսկ կներեք, պատկերացրեք երկրորդ ինչ է, հիմա գերտերությունը գալիս է քեզ համարում է ռազմավարական գործընկեր։ Ոչ թե քեզ նայում է որպես սանկցիաներ մեր նկատմամբ կիրառում, հա? Հարկային այն մաքսային բաներ բարձրացնում, հա? Չի բարձրացնում, չէ՞։ Մի բան էլի, պարոն Սաքոս, տեսեք։ Ամերիկացիներն ինչ են ասում, ասում են եկեք գործընկերություն անենք։ Որի արդյունքում ձեզ էլ լավ կլինի, մեզ էլ լավ կլինի։ Հա, այս ամերիկյան տար։ Նույնը ի դեպ եվրոպացիները։ Ռուսները ինչ են ասում, ասում են եկեք գործընկերություն անենք, թե չէ ձեզ համար վատ կլինի, կներեք։ Չէ, իրանք չեն ասում գործընկեր, ասում են թե դուք եկեք հպատակվեք, թե չէ։ Եկեք էլի պատմական փաստ, ոչ թե պատմական, պատմությամբ ամրագրված փաստ է։ Եվրոմիությունը 1949 թվականից հետո մինչև հիմա իր բոլոր խնդիրներով, որտեղ չկա անպրոբլեմ վիճակ։ Դե չէ։ Դա միայն երևի թե դրախտում է որտեղից մեզ բռնվել։ Գերեզմանոցում այնտեղ հանգիստ իրար ոչ մի սերունդան ոչ բան, հա։ Ավարտված է խնդիրներն, այո։ Եվ կա Եվրոմիության մոդելի բան, որը կոչվում է տնտեսական փոխօգնության խորհուրդ, Սովետի գլխավորությամբ։ Եվ կա ավելի փոքր sense բանը Ռուսաստանի Դաշնություն։ Այս Եվրոմիությունը եւ անվտանգության, եւ տնտեսական զարգացման, եւ իրավունքի զարգացման, եւ խաղաղության ինստիտուցիոնալացման, սա մի տարածաշրջան, որտեղ 100 տարիներ պատերազմների մեջ են եղել, չէ՞, ցույց տվեցին։ Բայց դու քո այդ տարածքում Չեխոսլովակիայի վրա հարձակվեցիր, Լեհաստանի վրա, չգիտեմ, Գերմանիայի վրա այդ 45 թվականին
53-ին 56 թվականին Հունգարիա եւ 56 թվականին Հունգարիա տակտովին Չեչնիան քու տարածքում էս մարդկանց դեմ բանան պատերազմը ցեղասպանություն այո հիմա դուք սա ո՞նց եք համեմատում դուք ձախողված եք որպես համակարգ ձախողված համակարգը չի կարող գործընկերություն ասի Եվ վտանգավոր ինքը քաղաքական ինքը ընդհանրապես հակաքաղաքակրթական երևույթ է Եվ ցավոք սրտի այո այդ մեծ տարածքում այդ ժողովուրդների ճակատագիրը հանձնված այդ խելահեղներին որոնք ուղղակի որոնց համար մարդկային կյանքը արժեք չունի Տրամպը իհարկե բիզնեսմեն է նրա համար արժեքներ եւ այլն բայց Միացյալ Նահանգների պետության նախագահն է որին ասում են թե գիտես պետք է կաս տեղ հաշվետվություն ներկայացնես քեզ դատարանով Տրամպի նախագահի հրամանագիրի գործունեություն դադարեցում է Միացյալ Նահանգներում Պուտինի որևէ հրամանագիր կարա դադարեցվի ես ինչ եք դուք համեմատում շատ պարզ եմ ասում դատավորը կհայտնվի բուտիրկայում Այդ ինչի մասին է խոսքը Այսինքն այդ ձևի համակարգը, որ իր քաղաքացիների իր երկրի ներսում նման կառավարն ինքը գործընկերությունն ասած է նրա կողմից, այդ որ խոսում է, չէ, բան, հա, շատ ենք մտահոգված Հայաստանի ինքնիշխանությամբ, դա լուրջ է։ Կոպիրքին ասում եմ, մենք Հայաստանի ինքնիշխանությամբ ենք մտահոգված։ Չէ, ասում եմ, մենք ցանկանում ենք ուժեղ եւ ինքնիշխան հայ։ Հա, այդ ուժեղ արտահայտությունը շատ պատահական չեն ասում, չէ, այս բանը մեսիջները։ Մենք այո, ուժեղ Հայաստան ենք ուզում։ Մինչև հիմա ուժեղ Հայաստան չէին ուզում, հիմա ուզեցին։ Շատ տարօրինակ է։ Տարօրինակ չէ, իհարկե շատ օրինաչափ է։ Դիվանագիտական դիպիսի բաները ես գիտեմ մենակ իրանք են հասկանում։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, ձեր կարևոր դիտարկումները եւ գնահատականները մեր հեռուստադիտողին ներկայացնելու եւ ձեր ժամանակից մեր եթերին հատկացնելու համար։ Ես եմ շնորհակալ։ Դեպքերի ընթացքին եւ մինչ նոր հանդիպում ամենայն բարիք։ Հաջողություն բոլորիս։ Մենք զրուցեցինք մեր գործընկեր իրավապաշտպան Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցի հետ լսեցինք իր դիտարկումները կապված Վենսի տարածաշրջանային այցի ներքին արձագանքների, նաև Ռուսաստանի արձագանքի հետ։ Այսօր թերևս այսքանը հարգարժան տիկնայք եւ պարոնայք կհանդիպենք արդեն Կիրակի օրը Կիրակնորյա լրատվական վերլուծականի շրջանակներում խաղաղություն եւ բարի նույն ձեզ